Ռադիոական ռադիոյեթերում դուք դիտում կամ լսում եք ռադիոառողջարանը, բարև ձեզ, ես՝ Տաթև Արաքելյանն եմ։ Միջև զրույցին անցնելը ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ հիշեցնել, որ ցողային ամենագեղեցիկ կոմպոզիցիաներն ու տարոսիկները կարող եք գտնել Flora Fantasy-ում, հավելյալ տեղեկություններն ու հարցադրումները 077 45 0077 հեռախոսահամարով կամ համանուն Facebook-յան եւ Instagram-յան էջերով։ Տեղեկացնեմ նաեւ, որ այսօր հյուրընկալել ենք Վիկտոր Մանկական հիվանդանոցի մանկական ուրոլոգիայի ծառայության ղեկավար Ես շնորհակալ եմ, որ այստեղ եք, ուրախ ենք ցեզ տեսնել։ Այս հորտման ընթացքում ուզում եմ խոսենք հիպոսպադիաների մասին, նշենք ինչ են սրանք իրենցից ներկայացնում, որքանով են տարածված։ Հիպոսպադիան դա արնանտամի եւ միզուղի զարգացման բնածին արատ է։ Բավականին տարածված ուրոլոգիական խնդիր է, արատներից, կարելի ասել ամենատարածված արատն է։ Ինչ է իրանից ներկայացնում, արատը ունի հիմնականում արտահայտված 3 կոմպոնենտ։ Ամագա դա թլիպի ճեղքվածությունն է, թլիպը փակում է միայն դորզալ, այսինքն հնդիկնային մակերեսը առնանթամի, իսկ ներքևի հատվածում այն ճեղքված է եւ բաց է։ Այերկրորդ կոմպոնենտը դա միզանսկի սխալ տեղակայված դիրքն է, այսինքն այն հիմնականում ավելի ստորադիր տեղակայություն է ունենում, կարող է նաեւ ստենոզված, այսինքն նեղացած լինել։ Եվ երրորդ կոմպոնենտը դա արնանթամի ցողունի ծրվածությունն է այս կամ այն չափի արտադրված։ Ընդհանրապես այս կոմպոնենտների յուրաքանչյուրը տարբեր անհատների մոտ առատի տարբեր դրսևորումների աստիճան կարող է ունենալ՝ տարբեր չափով կարող է դրսևորվել։ Եվ դրանից կախված էլ տարբերակում ենք արատի 3 արտադրության աստիճան, բարդության աստիճան թեթև կամ դիստալ ծև, միջին ծև եւ խորը կամ բարթ ծևեր։ Բարեբախտաբար բոլորն էլ շտկելի են։ Այսինքն կանխեցի ամենակարևոր հարցը, հա, որ լույզում կան ամենայնիվ։ Այո, լույզում կա, արատը շտկելի արատ է եւ վերջնա արդյունքում ունեն մենք եւ արնանթամի բավարար գեղագիտական տեսք եւ ֆունկցիոնալության տեսակետից իվանները հետագայում ունեն մեն նորմալ սեռական կանք, նորմալ ռեպրոդուկտիվ համակարգ, այսինքն երեխա ունենալու հետ կապված խնդիր չեն ունենում։ Սովորաբար մեր բոլոր այսպես հաղորդումների մեջ ամենակարևորը հիվանդությունների ժամանակ առաջինը բուժում ունենք թե ոչ, եւ երկրորդը լավ ինչի առաջանում սա։ Որոնք են պատճառները։ Բազմապատճառային է, ոչ թե վերջ բարձաբանված չեն կոնկրետ մեկ առաջացնող պատճառçi, դրան քրղյության ընդհացում ազդող տարբեր արատացին գործոններ, ցկած հիվանդություններ, թեորայik հորմոնալ շեղումներ, գենետիկական նախատրամադրվածություն, այսինքն այդ բոլորը կարող են նպաստել, որpիսի արատը զեվավորվի։ Պաճառագիտությունը տարբեր թեզերի եւ բազմաթիվ ճաճարների վրա է հիմնված։ այսպես Բրյուցան ընթացքում ուltradzhanian հետազոտությունների ժամանակ հնարավոր է արդյոք իմանալ, որ երեխան ունի այս խնդիրը։ Խորը ձևերը, այո, սքրինինգների ժամանակ խորը ձևերը կարող են վիզուալիզացվել այդ թեթև դիստալ ձևերը հնարավոր է եւ սքրինինգների ժամանակ Չիրևան։ ըհը ը Ոուս մենք փոքր espèces փակագծերը բաց ենք, հա։ Ծնվեց երեխան, եթե գիտենք լավ, չի գիտենք նոր իմանում ենք, հա, որ երեխան նայ վարատ ունի։ Չնայած մի փոքր կոպի տանչում է, բայց այնանև խնդիր ունի երեխան, հա։ Հետագա քայլերը որոնք են ինուն։ Երբ է լինում միջամտությունը։ Մենք սպասում ենք թե ոչ։ Արդյոք հնարավոր է ինքնուրույն սա վերականգնվի, թե այն օմենանին բժշկական միջամտություն պահանջվում է։ Ահա շատ լավ հարց է։ Սա այն արատներից է, որը վիզուալ նույնիսկ ցնողը նկատում է, այսինքն նկատում է, որ ինչ որ մի բան արտակին տեսքում երեխայի սեռական օրգանի հետ կապված, այն չէ։, չէ. Միգուցե ինքը չի հասկանում թե ինչ է, այնուամենայնիվ են, ինքը տեսնում է, է, որ նորմալ չերումն է։ Նորմալ չերում կա. կա։ Հենց ցննդատանը բժշկների կողմից, մանկաբարձերի կողմից, նեկոլոգների կողմից դա նկատվում է իրենց կողմից ա ախտորոշվում է եւ մայրիկին զուգշացվում է քննի մասին եւ ցուցում են տնում, որ ցննդատներից <coughs> դուրս գրվելուց հետո այցելել մանկական ուրոլոգի։ Մենք առաջին կոնտակտը ունենում ենք ցննդատներից դուրս գրվելուց հետո, երբ որ գալիս են խորհրդատվության։ Բնականաբար այդ շրջանում մենք որեւե գործողություն չենք անում, դա զուտ խորհրդատվական ծնողին բացատրելու նշանակություն ունի բացառիկ դեպքերում եթե միզանսկի նեղացումը այնքան քրիտիկական է որ խանգարում է միզարցակությանը կամ այդ շրջանում կամ ոչ մի տարեկանը միջամտում ենք փոքր միջամտություն ենք անում այնքան որ երեխան կարողանա ազատ միզի իսկ հիմնական ռեկոնստրուկցիան հիմնական բուժումը արվում է 1-ից 2 տարեկան հասակում mm -hmm. ինչու հենց այդ տարիքում ինչու է այդ 1-ից 2 տարեկանը համարվում շատ կման համար ամենալավագույն ժամանակաշրջանը մի քանի պատճառներից ելնելով այն նախ առաջինը 2 տարեկանից հետո է սկսվում երեխաների սոցիալիզացիայի process-ները եւ ոչ միայն այդ պետք է արդա շատ կաց լինենք որբիսի մանկապարտեզում այլ կոլեկտիվում ինքը ուրիշ երեխաների մոտ տարբերություն նկատելով չկոմպլեքսավորվի որտե դա հետագայում լուրջ սիխոսեքսուալ բարդությունների կարող է հանգեցնել երկրորդը դա սպոնտան էরেকցիաներն են, որոնք տարիքի հետ գնալով շատանում են եւ հետվիրատական շրջանում այդպիսի էরেকցիաների հաճախությունը կարող է հետվիրատական բարձությունների հանգեցնել։ Անթարπεս բացի էরেকցիաները ավելի ստատիստիկ տվյալներով այդպես է, ինչքան տարիքը բարձրանում է, այնքան հնարավոր բարձությունները տոկոսը շատանում է հետևաբար ասպես სტատիստիկայից եւ փորձից ելնելով ամենալավագույն ժամանակը հատված վիրահատելու դա մեկից երկու տարեկանի այդ միջակայքն է Ա, ես ուսում եմ հասկանալ վիրատությունը ինչպես է կատարվում, որքան է տևում, որքանով է բարթի վիրատությունների այսպես դասին սադասվում, հետվիրատական շրջանը որքանով է այսպես հարմար կամ անհարմար, ինչքան է տևում, որքան ժամանակ հետո երեխան արդեն կարող է ամբողջությամբ այսպես բնականոն կյանքի վերադառնալ։ Ինչքանով է անհարմար, հա, երեխայի համար այս հետվիրահատական հետ եւ վիրահատական շրջանը։ Վիրատությունը տևողությունը կախված է վիրատության ծավալից, վիրատության տեսակից, իսկ դա արդեն որոշվում է ինչպես ասեցի քիչ առաջ թե ինչ բարթության է արատը թեթև ձևերի ժամանակ ավելի փոքր միջամտությունները կարող է տվել մոտ 40 րոպե կամ քիչ ավել ավելի խորը ձևերի դեպքում երբ որ մաշկային լաթերով լոջ ռեկոնստրուկցիա պետք է արվի դա արդեն 1-2 ժամ է տևում բայց այդտեղ հարցը վիրահյուսյան տևողությունը չի ծնողներին էլ է միշտ այդ հարցը հետաքրքրում բայց մենք բացատրում ենք որ մենք ինչ որ մարաթոնի չենք մասնակցում կարող ենք Ավելի հաճախ հանդիսա պետք է աշխատել արդյունքի ձգտել ոչ թե ժամանակի տևողության կարճացման, բայց ամեն դեպքում այդ խորը ձևերի դեպքում մոտարած 1.5-ից 2 ժամ տևում է վիրահատությունը, իսկ հետվիրահատական։ հետ Այո, բնականաբար երեխաների մոտ գրեթե բոլոր միջամտությունները իրականացվում են ընդհանուր ազգայացմամբ, այս դեպքում նույնպես հետվիրատական շրջանը, ելի բավականին երկարատև է այս դեպքում, հետվիրատական շրջանը միզային կատետրի դրվացի լինում եւ ձիգ վիրակապ, այդ վիրակապը ելի ողափած վիրատան ձևից տեսակից մնում է 7-ից մինչեւ 12 օր։ Այս երեխան այդ ընթացքում, այդ օրերի ընթացքում ապարկած է լինում մեզը հեռանում եմ իզապարկից կաթետրի միջոցով եւ մի քիչ դժվարությունը ցնողների հենց այդ հեռադրական դիրքում առկած դիրքում երեխային երկարատև բահելն է բայց երեխաները բավական հեշտությամբ են անում, այդ, ա այս առաջին 1-2 օրն են որ մի քիչ դժվար է լինում հետո ադապտացվում են հարմարվում են հենց են այդ ռեժիմին հետ է իսկ ընդհանուր վերջնական երեխայի բնական օկյանքի վերադառնալ որքան ժամանակ հետո էին որ ինքը ազատ կարող է շարժվել դուրսներ սանել այսպես կոչված կարողանալ բնական ճանապարով միզել եւ այլն <coughs> երբ կաթետրը դրarctan հերացնում ենք, այլի 7-ից 12-րդ օրերի ընթացքում վիրակապում ենք կաթետրը հերացնում ենք, արդեն երախան սկսում է բնական ճանապարով միզել, մենք իր ճարժումները չենք զամանակապակում, ինքը քայլում է, վազում է իր արրոյային է վերադառնում, բայց արդեն լիարժեք որ վերականգնում են այ վերկերը լեարժեք երեխան մռանում է դรามասեն դա մոտ արդեն պես մեկ ամիս տեխոցիան բերին ու երբ որ այդ ուծներն են լրիվ անցնում վերկերն են լրիվ ապակինվում մոտ մեկ ամիս տևում է բայց նման վիրատություններ անցած տղա երեխաները արդյոք որոշակի այսպես սպորտաձևերի դեպքում ունեն սահմանափակումներ թե ոչ չէ ճունենք հետագայում որևէ սահմանափակում ցանկացած սպորտաձևով զբաղվում են հետագայում սերական կյանքի հետ կապ, կապվածել որևէ սահմանափակում չեն կունենում։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ 1-2 տարեկանում անցած վիրահատությունը մաքսիմում 2 ամիս հետո այսպես հետադարձ հայացք եթե նայեք հետ վիրահատական շրջանը, շրջանցած երեխաները հետագայում որևէ այսպես խոցելի խմբին չեն պատկանում, որովև երբ չի սահմանափակվում իրենց կյանքը այս կամ այն ձևով եւ ամբողջությամ վերադառնում են բնական կյանքի։ <K -1> Ա, կան իհարկե հերրադիր բարդություններ, երբ որ դրսևորվում են մի քանի տարի հետո, օրինակ կարող է լինել այդ նեոուռետրայի, այսինքն ինքն ողմից ձևավորված ուռետրայի նեղացում, դ, բայց դրանք այդքան <K -1> հաճախ <հակչ K -1> <K -1> չեն հանդիպում, այո, հազվադեպ են հանդիպում, եւ նախկինում կային վիրահատության տեսակներ, երբ որ Ա, այդ նյութ պոլիստիկայի համար ուռետրանտ ստեղծելու վերցվում էր փոշտի mashtից եւ հետագայում սերահասնության տարիքում այդ ձևավորված ուռետրայի մեջ քանի որ ինքը փոշտի masht էր հանդիսանում աճում էին մազեր, այդ մազերի վրա միզային աղերի ինկրուստացիան էին լինում եւ խոճնդոտում էին միզարցակությունը հիմա այդպիսի վիճակներ աշխատում ենք չանալ ասենքան դա շատ այնպիսի հասվա դեպքում իվոր ուրիշ տարի չեն կարող այդ մաշկային լաթը վերցնել նոր գնում ենք նոմ անքայլի հիմնականում մենք օգտագործում ենք թլիպի ներքին թերթիկը եւ արտանթամի վենտրալ, այսինքն փորային հատվածի մաշկը, որի վրա մազեր չեն աճում եւ հետագայում այդպիսի խնդիրների չենք բախվում, կամ եթե բազմակի վիրահատություններ, վարտություններ տարած երեխա է եւ որովեթերից չենք կարող սպեացիալ ծամոց չենք, որովեթերից առողջ մաշկ չենք կարողանում վերցնել, ելի աշխատում ենք ոչ թե օկտագորցել փոշտի մաշկը, այլ վերցնում ենք 베րանի լորձաթաղանթից գրաֆտ եւ տեղափոխելով ը բերանի լորձաթաղանթից են սարկում ու ռետրայի չձևավորված կամ անդրաժեշտ հատվածը։ Սովորաբար մասնագետներն ասում են, որ երբան եթե որևէ մեկ espèce կոչված արատով ծնվում է, մեկը չի լինում, հա, այդ արատը եւ այլ արատներն փորձում փնտրել։ Այս դեպքում որքանը վարթարացված այդ նշվածը։ Ընդհանրապես այո, ճիշտ է, այդպեսի բան կա, արատները սովորաբար համակցված են, են լինում, համակցված արատներ են լինում։ Այս դեպքում էլ կարող է լինել, օրինակ կարող է զուգակցված լինել կրիպտորխիզմի հետ, երբ որ ամորդիները իջած չեն լինում, վերևում են լինում, բայց այս դեպքում վարման տակտիկան մի քիչ փոխվում է։ Անպայման այստեղ ցննդատնից դուրս գրվելուց հետո որոշվում է կարիոթիպը, ներեխայի, որովհետև այդ CCDP-ն կարող է գործ ունենալ ոչ թե հիպոսպադիայի ու զուգակցված կրիպտորխիզմի հետ, այլ հերմոֆրոդիտիզմի հետ, եւ պետք է ծառայել դա հետագա ճիշտ վարման համար։ Ինչ և... է ինձ ներկასցում ձեր նշած տերմինը, որպեսզի ավելի հասկանալի լինի, հա մերազոլուսողի համար։ Կարիոտիպը որոշելը դա նշանակում է, որ պետք է որոշել երեխայի գեների քրոմոսոմային հավաքակազմը եւ հասկանալ գեներով տղա է թե աղջիկ, այսինքն ունենք XX, թե ունենք XY։ Եթե ունենք XX ու նման արտահայտված արտակինից падկեր, մենք գործ ունենք հերմոֆրոդիտիզմի հետ, այսինքն ինքը գեներով աղջիկ է դրսևորվել է արնանդամի, այսինքն այս դեպքում ցրելի գիհերտրոֆիայով, եւ այլն դա արդեն ուրիշ թեմա է։ Էլի լույսում կա։ Այո, լույս հարաբերականը اسپայնը spécifiquement լուծում կա բայց հնարավոր է որ ռեպրոդուկտիվ ֆունկցիա չունենա ցուց դեգեգիտական նպատակով դարվի բայց երեխա ունենալու ֆունկցիա չունենա կապված ներքին սեռական օրգանների ճ զեվավորման հետ կարող է նաև զեվավորված լինել եւ այդ խնդիրը լուծվալ այə եւ բացի դրանից եթե ունենք համակցված արադ հիպոսպադիաների հետ նաեւ պետք է ցնդատնից դուրս գրվելուց հետո մակերիկամների ֆունկցիան որոշել որտեվ կա այդպիսի հիվանդություն որը արագ ընթաց տեմպերով կարող է լետալիելք ունենալ եւ պետք է շուտ 8 դորոշել կանխելու համար եթե ամաքսված են լինում քնթիրները 1 քիչ ավելի ակտիվ եմ լինում մեր կողմից հետազոտման եւ վարման տակտիկան գործողությունները Այս դեպքում եթե երախան ծնվեց մայրիկ, ինչպես արդեն նշեցիք, որ ունի քանքան տեսանելի խնդիր է, որ չնկատել կամ բացի թողի վիճակում թողնելը, ինչպես հասկանում եմ, այս դեպքում գրեթե չեն լինում, հա, որտեւ որքան էլ որ, որ, որ հետաքրքիր է կամ պարադոքս է, մենք միշտ այն հարցերը, որոնք ունեն էսթետիկ խնդիրներ, դրանք շատ ավելի արագ ենք, հա, լույսում շատ ավելի արագ ենք հետամուտ լինում, որբիսի խնդիրը լույսում ստանա, քան նրանք, որոնք փորիսկապես լուրջ առողջական խնդիրներ ունեն, այնուամենայնիվ կա խնդիրը այս դեպքում ինչպես է փորձ ինչ տակտիկա է հավարվում որպես իմանանք կան համակցված խնդիրներ չկան թեそれք արդեն ակնառու երևացող խնդիրներ են ուզում հասկանալ ինչ է արվում հա հետո դա ճիշտն ասած այնքան էլ մայրիկներից կնորողներից չի գախված ցննդատանը զննում են երեքային բիժիկները եւ եթե նման համակցված արատի կամ վտանգների կասկած լինում է առաջինը իրենք ը ուղ, ուղղ չի շտորթում են հետո ինչ պետք է անել ու պետք է դիմել որտեվ ծնողը այդքան տեղեկատվություն ի վճունի եւ պետք էլ չի իրեն ծանրաբեռնել mm -hmm. բայց այս էստեղ կա մի ուրիշ պարադոքս ինչքան էլ որ տարօրինակ է շատ են լինում դեպքեր երբ ոչ ճիշտ խորհուրդների արդյունքում կամ ծնողներն են իրենք իրենց մտածում որ այդպես կարելի է այə չեն գալիս չեն դիմում ուշացնում են առաջին դեպքում ոչ ճիշտ խորհրդի արդյունքում ասում են դե լավ այդքան էլ արտահայտված չի դա իրան չի խանգարի ոչ մի բան պետք էլ չի անել եւ երկրորդ դեպքում ասում են դե լավ դա այնց բանն է որ ինքը թող մեծանա ինքը որոշի եթե քուզի կվիրատվի յուզի չի վիրատվի այս estre ինչն է խնդիրը որ մեծ տարիքում երբ որ ինքը կարող է արդեն որոշել եւ որոշում է, հա, որ է որ դիվիատվի ես վիաթ չնա անել գրեթե անհնարին է որտեւ բարդությունների հավանականությունը 90%-ից ավելի ասենք դու վիաթում ես բայց գիտես որ համարի apartment վիաթություն ես անում բարդությունները ինքան շատ են որ իր բավարար արժունք չի ապահովելու es depkum շատ խորը psikhologiyakan bartutyunneri arach en kangnum hamaray bolor asmen ba inch'i tsnogneres zamanakin chen bere inch'i chen virate vor yes im ajam naman khntri arach em u grete anlutseli ait khntire dramar im hordores bolor tsnognerin vor Շրջապատից բարեկամներից ցանոթներից խորդ ստանալու փոխարեն դիմեն ուրոլոգի ճիշտ խորհրդատվություն ստանան, նույնիսկ եթե դա պիտի գրի գեղագիտական ա, արդյունքի հասնելու նպատակ, գոնե իրանք իմանան որ դեպքում է, դա եւ ինչ արդյունք սպասել ու այդ դեպքում որոշում ու կայացնեն հարգավոր է թե հարգավոր չէ, որտեվ իսկապես լինում են դեպքեր որ նա գա դիստալ թեթեվ ձեվերի ժամանակ, երբ որ ֆունկցիոնալ խախտում չկա, ֆունկցիայի մասին խոսք չկա, զուտ կարող եք խոսք գնալ քերագիտական տեսքի վերաբերյալ, այդ դեպքում մենք էլ ենք անդրությունը թողնում ծնողին։ Ահա բայց լինում են դեպքեր, երբ որ իրենց թվում է թե նա միայն ģeoragitakan նպատակով պիտի արվի այնինչ երբ որ դիմում են նայում են հաշվում են որ ունի ծրվացություն ունի ստենոզ ու այդ դեպքում միայն ģeoragitakan նպատակը չի որ հետապնդում ենք նաև պետք է ոգնել ֆունկցիան վերականգնելու համար հետագա բարդություններից խուսափելու նպատակով Եթե օրինակ այն ամեն այնի ցնողները լսել են, հա, այդ սրտացած բարեկամների խորուրդը ու զուտ գեգագիտական, այսպես նպատակների համար չեն դիմել մասնագետի։ Ինչ խնդիրներ կարող է հետագայում առաջացնել երեխայում՝ բացի հոգեբանական խնդիրը։ Արատը մնում է չշտկված իր բոլոր ֆունկցիոնալ հետևանքներով եւ վարտություններով, այսինքն դա կարող է լինել սերվական կյանքի ընթացքում հասարակ անհarmարությունից սկսած մինչև ծերական ակտի անհնարինություն եւ ինչպես նաեւ խորը ձևերի դեպքում կարող էին լինել չբերություն, որովհետեւ սերմը անհրաժեշտ տեղում չի հայտնվում սերական հարաբերության ընթացքում եւ կարող են նաեւ չբերության պատճառ հանդիսանալ հասինքան բոլոր դեպքերում ինչպես ցանկացած հաղորդման ցանկացած թողարկման եւ յուրաքանչյուր բժշկի հորդորն է հուշում երբեք չդիմել եւ չօգտվել ինքնաբուժումից չլսել ցանոթ բարեկամների սրտացավ խորհուրդներից parzapes մեկ անգամ լինել համապատասխան մասնագետի մոտ ստանալ այն ցանկալի հա պատասխանը որ չի կար խնդիր նոր հանդիսենել, քան ինքնախապույտությամբ զբաղվել, հա հատկապես հայ մայրիկները սիրում են, չէ՞, չնկատել երեխայի խնդիրը, չտեսնել խնդիրը ու հետագայում կանգնել իսկապես կտրուած աշտակի առաջ, երբ իսկապես բժիշկը այլևս որևէ բանով օգնել չի կարող եւ ի վերջո պետք չէ մտանալ, որ բժիշկներն ենլ մարդիկ են եւ հրաշագործ չեն, ու միշտ չի որ կարող են հրաշքներ գործել, հա, որքան էլ որ ցանկանան։ Հետևաբար ինձ բոլորի խորթ է լինում է կարևորում, հա, որ ցանկացած փոփոխություն ցանկացած կարծիք, որը որ իրենց ուզում է ցանկացած տեսակի այսպես ասած խնդիր, պետք է քննարկվի դի եւ դիտարկվի բժշկի կողմից։ Եվ այդ դինայ... բժիշկը ով է Այս դեպքում այդ բժիշկը մանկական ուրոլոգն է անպայման պետք է դիմել խորհտակցվել, որովհետև նույնիսկ եթե ծանոթի կամ բարեկամի երեխայի մոտ եղել է նման խնդիր, իհարկե եղել են ուրոլոգի մոտ եւ ստացել են որոշակի կոնկրետ խորհրդատվություն, այդ խորհրդատվությունը անհատական է, նա ունիվերսալ չէ, բոլորին չի կարող դա նույն ձևի վերաբերվել եւ հետեւաբար պետք չէ նույն խորհուրդը մնացած երեխաներին տալ որ պետք է ան այցելել կոնկրետ ինдивиդուալ զաննի բիժիշկը ովial Հիվանդին հասկանա առատի առանձնահատկությունները եւ ղարման ճիշտ տակտիկա խորհուրդ տա։ Ես որպես ԱՄՓՓ-ում ուսումնում նաեւ մեր բոլոր ռադիոլոգوسուհի երի հատկապես տղաբալիկներ հա ունեցողներին համար կարեւոր խորհուրդներ տան, հա եւ պետք է դիմել մանկական ռոլոգին։ Բացի նշված քնթիրը, հա։ Դա պես միզասերական համակարգի հետ կապված ցանկացած փոփոխություն, կասկած որ կարող է տարբերվել, անհանգստացնել, անرجերթ անկախ տարիքից դիմել մանկական ուրոլոգի կան իհարկե իրավիճակներ, երբ որ դա շտապ դիմելուն է վերաբերվում, օրինակ եթե նկատում են ամորձու կամ փոշտի միկոգմի այտուց, ցավ, սուր ցավ, այտուց եւ այլն, ասենք անգամ դեպքում անرجտ շտապ դիմել, երբ որ փոփոխությունները դանդաղ են երեխան չեն անհանգստացնում, չեն ցավեցնում, կարելի պլանային կարգով դիմել։ Եթե կան իհարկե պլանային զննման անհրաժեշտ տարիքներ, որը որ տեղամասային որ, որ, պոլիկլինիկայից իրենց արդեն կանչում են ճիշտ ժամկետներում այդ ժամանակ անհրաժեշտ է այə ներկայանալ զնմանը դա կարող է անել այդ պահին ընդհանուր մանկական վիրաբույժ ոչ թե ուրոլոգը եթե ինչ որ կասկած կամ ինչ որ բան հայտնաբերվի ուրոլոգիական արդեն ուղղորդի մանկական ուրոլոգի մոտ Շատ լավ, շնորհակալ եմ շատ զրույցի համար, հուսամ կարողացանք օգտակար լինել մեր այրիկներին, ծնողներին առավել ուրախ դիր եւ հետեւական լինել երեխայի առողջության հանդեպ եւ չմոռանալ, որ ցանկացած խնդիր եւ հիվանդություն շատ ավելի արդյունավետ արակ եւ մածելի հա նայով ստանում է բժշկ, եթե այն առիթային փ <li>փ <li> <li> Հարգանքներ ապացուցված սպեց թյորըմե։ Շնորհակալում շատ։ Շնորհակալում, ես էլ եմ, շնորհակալ։ Ցելերա Ջոսոնը, Ռաձադի تۆղնել, ձեզ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հյուրն կալել է Վիկմոր Հիվանդանոցի մանկական ռոլոգիայի ծառայության ղեկավար Աշոտ Սեփյանին, եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել Флоրա Fantasy-ի մասին՝ տեղեկացնել, որ այստեղ կարող եք գտնել ամենագեղեցիկ ու նորաոճ ձաղկային կոമ്പോզիցիաները ու տարոսիկները, հավելաթեղեկությունները համանուն Facebook-յան եւ Instagram-յան էջերում կամ 077 45 0077 հ Տաթևարակելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, հանդիպելու ենք նաև մի շփոթ, ծտայցություն։